Պարոն Հովանեսյան, շնորհակալություն, որ համաձայնեցիք գալ Ամերիկայից այն եւ խոսել այսօր մեզ հետ։ Միացյալ Նահանգներում եք արդեն մոտ 1 շաբաթ, սկսեցիք Արևմտյան Ափից, այսօր փաստորեն 1 օրի այցով Վաշինգտոնում եք։ Մի քանի խոսքով ասեք այցելության նպատակների եւ ունեցած հանդիպումների եւ հրապարակային ելույթների մասին։ Այո, մի 10 օրով Միացյալ Նահանգներում եմ, առաջերտին Ռիչարդին եւ Վարդի Թերին այցելություն դալու համար իմ ծնողներին, ապա մի քանի հանրային ելույթ ունեցա Լոս Անջելեսում, առաջի հանրապետության 95-ամյակի առիթով հայ իրավաբանների միությունն ունեցավ համայնքային միջոցառում, որտեղ գլխավոր բանախոսն է, եւ ամսի 31-ին բարև Լոս Անջելես վերնակրի ներքո գար երիտասարդական ընդունելություն, որտեղ այն համակարգացները, երիտասարդները, մեծամասն Հայաստանի քաղաքացին, բայց նաև սպյուրկահայեր եկան զորակց, իրենց զորակցությունը վերանորոգելու համար, որտեղ այնտեղ գային երիտասարդներ, ովքեր վերջի 3-4 ամիսների ընթացքում եղել են ժողովրդավարական շարժման բարև հեղափոխության գողքին, եւ առիթը, որ ես երկու խոսք ասեի երախտագիտության եւ նաեւ փոխանցեի այդ պատգամը, որ բայկարը շարունակվում է, որ բայկարը իր լիցքերով եւ ցավերով հանդերձ, դա մի օրվա բայկար չէ, դա դևական է, եւ բարդավոր ենք շարունակել մեր բայկարը ժողովրդավարական իրավական Հայաստանի համար։ Եվ Հայաստանի վերադարձի ջամփին 1 օրով Վաշինգտոն եմ, հանդիպել եմ Դարբեր գազմագերությունի եւ առաջերտին Բեդ Կարդուղարության Պաշտոնյա Էրիկ Ռուբինի հետ, քննարկել ենք թե ընդրական, հետընդրական իրավիճակը Հայաստանում, դարաձաշրջանային խնդիրներ, Արցախ, Թուրքիա-Հայաստան հարաբերություններ, եւ այսօր, ինչպես գիտեք, նաեւ առիթ ունեցա հանրության հետ շփվելու, թե քաղաքը գնա ստեղծ ամերիկյան շրջանակներից, թե հայ համայնքից բաղկացած Ջորջ Վաշինգտոն համալսարանում, որտեղ Հայաստանի ներգայ եւ ապակայի վերաբերյալ ելույթով եւ հարց ու պատասխանով հանդես եկա։ Նախ խոսենք պետ քարտուղարության հետ հանդիպման մասին, հա, ինչպիսի ինչպիսի ընկալումներ եք իրենց մոտ տեսնում այսօր Հայաստանի ցեղասպանության եւ իր անձնագազվից ստացա այն դպավորությունը, որ իրենք քաչադեղյակ են Հայաստանի անցուդարձերից, գիտեն, որ ես չեմ գիսում ոչ միայն գործող դեֆակտո հայաստանյան իշխանության, այլ նաեւ ամերիկյան իշխանության տեսակետը մեր ընդրական եւ հետընդրական իրավիճակի վերաբերյալ, կարծում որ երկուսն է պետք է փոխվեն։ Միաժամանակ ես ասացի, որ Ամերիկայից մենք ակնկալում ենք, որ ամերիկյան իր սեփական արժեքներից եւ չափանիշներից ելնելով պետք է հայ ժողովրդի ձայնին ականջալուր լինի եւ Հայաստանի ժողովրդի գող կգաննի, ոչ անպայման, ոչ իրավագարկ, ոչ ընդրված իշխանության գողքին, եւ դա վերաբերում է թե հետընդրական շրջանին, որովհետեւ Հայաստանը մեր ցանկի օրերին, հատկապես առաջիկա 2 տարիների ընթացքում իրացնի ինքնիշխան ժողովրդավարական քաղաքացիական պետության իր կոչումը, սահմանադրական պահանջը, այն նաեւ այն ակնկալիքը, որ Ամերիկան նաեւ իր սեփական արժեքների հիման վրա նաեւ մեր ազգային հարցերում ցեղասպանության եւ մեծ հայրենազրկման 100-ամյակի նախաշեմին, ինչպես նաեւ Արցախի տարածքային ամբողջական եւ ինքնիշխանության ճանաչման մարդահրավերի դիմաց, նաեւ նույն ամերիկյան ճապոնիշների համապատասխան ճանաչում դա, եւ նաեւ վերանայի իր մինչեւ օրս որդեգրած քաղաքականությունը, եւ հույս այդնեցի, որ այդ դարընթերցումները, որ արգա են իմ եւ նրանց միջեւ, ինչ որտեղ Հայաստանի եւ Ամերիկայի միջեւ, այս առաջիկա ամիսների եւ տարիների ընթացքում կհարթվեն եւ մենք կունենանք փոխադարձ շահերի ճշգրիտ անցալում եւ խաչմերուկ։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ փաստորեն ամերիկյան գործադիրը, հա, շնորհավորեց Սերժ Սարգսյանին եւ ըստ էության ընդունեց նրա իշխանությունը կամ լեգիտիմությունը, հա, սա ասես ինչքանով առաջիկայում ամերիկացիների տեսանկյունից կարող է հակառակ գործընթացի գնալ, այսինքն դա արդեն դա ամերիկացիների որոշելիքն է, ես չգիտեմ, իրենք համարում, որ իրենք նաև քննադատական հարաբերության critical engagement-ի կողմնակից են, բայց միաժամանակ ակնհայտ է, որ այդ մեր ընտրությունները, եթե դեղի ունեցած լինեին նույն ամերիկայում կամ ժողովրդավարական եվրոպական ցանկացած երկրում, դրանք չեղյալ կհամարվեին, ուղղակի այնպիսի խախտումներ էին,
administrative resource, գուսակցական եւ pedagogan ինքնության շփոթումը մեկը մյուսի հետ եւ այն եւ արդեն հայտնի իրադարձությունները եւ խախտումները որոնք կան։ Ուստի ես կարծում եմ որ ամերիկան ինքը պետք է որոշի ինչպես պետք է ինչպեսի քաղաքականություն պետք է որդեգրի, եթե ինքը ուզում է դառնալ մասնագիտ կամ մեխսագիտ ոչ իրավագարկ, ոչ լեգիտիմ իշխանության քաղաքականության, եթե ինքը աշխարհակահական ակնկալիքներ ունի Հայաստանի իշխանությունից, թե Թուրքիա-Հայաստան հարաբերությունների, թե Արցախի հարցով կամ որևէ այլ ճափումով, ես կարծում եմ, որ դրանք անհիմն եւ բադրանքային մոտեցումներ են, որոնք պետք է վերանայման ենթարկվեն եւ շատ ավելի լավ կլիներ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ ընդհանրապես մեր բոլոր միջազգային գործընկերները գործունեն այն ի վերջո անդրյալ իշխանության եւ Հայաստանի ժողովրդի հետ։ Եվ ես հույս դածեցի, որ մենք գունենանք այնպիսի Հայաստան, միգուցե աննախադեպ ազգային համաձայնության ծրագրի միջոցով, որը մեզ կբերեր առաջիկա մի քանի դարիների ընթացքում ամենաուշը նոր ընդրությունների եւ իմ կարծիքով մեր ազգային դակնաբի հանգուցալուծման։ Վերադառնալով այն 50 օրերին, որոնց ընթացքում, հա, հետընտրական գործընթացում Հայաստանում ըստ էության Բալկանին լայն եւ հետաքրքիր գործընթացներ ծավալվեցին, շատ է խոսվել այս ամեն ինչի մասին եւ դուք էլ մի քանի անգամ անդրադարձել եք, բայց այ հենց ձեր տեսանկյունից ինչ սխալներ կային, որոնք որ այսօր եթե կրկնվելու լինել էս իրավիճակը չէի քանի կամ ինչը կփոխեիք, եթե այսօր նույն իրավիճակը։ Դժվար է ասել, Արսեն, որովհետեւ 6 ամիս առաջ բազմաթիվ անգամներ ասել եմ, որ քչերն են հավատում, որ Հայաստանի ժողովուրդը կարող է թեկուզ գաղտնի քվեարկության փոփոխության օկտին քվեարկել եւ այդպես էլ գա։ Պաշտոնական թվաբանությունը մի կողմ թողնել, մենք գիտենք, որ ժողովուրդը հաղթել է։ Եվ այստեղ է, որ կարծում եմ, որ լավ գլիներ, հիմա չեմ ուզում անցյալը փորփրել, որտեղ ցանկը շարունակական է, բերի առաջ նայենք, բայց եթե այն բոլոր ուժերը, որոնք գրավորական մնացին, չմասնակցեցին, չզորակցեցին, դանը նստեցին, կամ չհավատալով ընդրություններին, կամ որտեղ իրենք չէին մասնակցում, ուրեմն դադաբարդելով խավար, իրենք եթե մասնակցած լինեին մինչև ընդրություններ, ես կգա եւ նաեւ ընդրական հանձնաժողովներում իրենց ներկայությունը լիներ համագարկված եւ ամբողջական համաբարփակ, ես կարծում եմ, որ գունենայինք այլ վիճակ։ Կարող ես նկատել, որ փետրվար 18-ից հետո, երբ ժողովուրդը առանց վարանման կարող ասել հաղթեց, անակնկալ, բայց հաղթեց իր սեփական ճակատագրաբաշտությունը, վախը, հաջորդող այդ շաբաթների ընթացքում հիմնականում հրաբարակում միացան այն ուժերը, ովքեր չմասնակցեցին փետրվարդա, կամ իմ գոմնագիցը չէին, կամ էլ չմասնակցեցին, կամ էլ ընդհանրապես զերծ մնացին ընդրական գործընթացներից այս կամ այն հիմնավոր կամ անհիմ մոդեցման հիման վրա։ Ես ողջունեցի, թե գուզ ուշացած, նաև սպյուրկիցիական զորակցության, օրտնանքի, չգիտեմ, նեցուգի խոսքեր նորից մի փոքր ուշացած։ Այնպես որ հետադարձ հայացքով այ ես կասեի, որ պիտի ավելի շուտ գազմագերպված լինենք, պիտի չսպասեինք, որ խթանը լինի ժողովրդի հաղթանակի հետո, հետադարձով մտածենք ինչպես բահել այդ հաղթանակը, ինչպես արցանակրել 20 տարվա ընթացքում առաջի անգամ դե յուրե նախագահական արդյունքը։ Եվ երկրորդը, թեև ես քանի անգամ ասել եմ, որ ես հավատում եմ հավաքական պատասխանատվության, որ դևական պետք է լինի պայքարը, պատրաստվեք երկար պայքարի եւ նույն ապրիլի 9-ի մեր այսպես նոր Հայաստանի երթման արարողությունը նաև հիմնված էր այդ երկարադև պայքարի վրա։ Երևի մենք ինքնավստահության կամ մեր ակտիվության պատճառով նաև որոշակի ակնկալիք խթանեցինք մեր համակարգասերի մոտ, որ կարելի է մի օրվա մեջ մի քայլով, մի երթով հարց լուծել։ Եվ այդտեղ է, որ այդ ցանգալի անմիջական արդյունքով այսպես չամփոփվեց այդ օրը, եւ մարդիկ, որոնք ուզում էին անմիջական արդյունք, չստացան։ Դրա համար ես կարծում եմ, որ պետք է հիմնական բացերը այն էին, որ համագարկված, հանրագարքայնացված, institutionalized չեղավ պայքարը, եւ որ մենք բանացևը, նյութական, գազմագերպչական բանացևը չգտանք, գրեթե 1 միլիոն գոմ քվեարկող մեր համակարգացիների նեցուգը թարգմանել եւ դարձնել քաղաքական
դևական ուժ, որ ի գադար պիտի աձել այդ որոշումը։ Ես հերու եմ մեղադրելուց որևէ մեկին, ժողովրդին առաջի հերթին։ Պատասխանատվությունը հիմնականը իմն է եւ ընդունում է այդ պատասխանատվությունը։ Իսկ այդ պատասխանատվությունից ելնելով է, որ ես ասում եմ, որ ես իմ բաժին պայքարը պիտի շարունակեմ։ Առաջինը ես եմ, որ կարող եմ սխալ ընդունել, որ այս մարդավարականը այսպես պիտի անենք, բայց բանալին հաջողության հաջորդ շրջանում, եւ գրազում եմ, որ այդ շրջանը 5 տարի հետո չէ, այդ շրջանը բավականին շուտ է լինելու։ Այն է, որ այդ զորակցությունը, որ հայ ժողովուրդը տվեց ինքն իր իրավունքներին, ինքն իր աբակային, պետք է ոչ միայն լինի այդ մի օրը գաղտնի քվեարկության, որ թեև դա էլ է մեծ հաղթանակ, անակնկալ, բայց դա պիտի շարունակվի նաև հրաբարագային գործունեությամբ։ Եվ այդ հասարակության մեջ, երբ գործող դե ֆակտո իմ գազիկով աբորինի իշխանությունը միայն հասկանում է ուժի լեզուն, ես պիտի ուզենայի, որ իրենք հասկանային, որ ժողովրդի լեզուն խաղաղ է, ժողովրդը ուզում է խաղաղ փոփոխություն, ընդրական փոփոխություն, որ եթե դու չես հարկում այդ ընդրական փոփոխության հայդը, որ ժողովուրդը դվել է մեծամասնությամբ, ուրեմն քո բահվածքով, զավթելով իշխանությունը, նստելով այդ աթորի վրա, դու փաստորեն հետացկում ես այդ ժայթքումը, որ անպայման լինելու է։ Եվ հիմա մենք տեսնում ենք ամենադարբեր բնապահպանական, զինվորի մահ, գազիգին, հիմա մարզբետների այդ խնդիրները, մենք տեսնում ենք այս ամբողջ շարանը, որ մի օր պիտի գա եւ ձյան, այսպես քարաթափի պես ձնա քնթիկներով գալու է եւ բերելու է շատ ճակատագրական, չեմ ուզում ասել վտանգավոր, բայց շատ բախտորոշ վիճակ մեր երկրի համար։ Իսկ սոցիալական բունտ նախատեսում եք։ Այո, ես գիտեք ինչ, համբերատար ժողովուրդ ենք, այսպես չեմ ուզում ընդհանրացնել, շատ հեղափոխական չեմ, բայց ես կարծում եմ, որ մենք նվազագույն արժանապատվության նաև դեր ժողովուրդ ենք, եւ այդ արժանապատվությունը փորձության ենթարկվել է։ Ժողովուրդը շարունակում է արդակախտել։ Մի այսպես ազգային վերածնունդ կար, եւ նույն գործող դե ֆակտո նախագահին ես ասացի, որ այդ ազգային վերածնունդը, եթե միսուարյուն չստանա, եթե արդահայտման եղանակ չգտնի, դա վադ է լինելու ոչ միայն իմ կամ ձեր համար, այլ առաջերտին Հայաստանի աբակայի համար։ Եվ կարծում եմ, որ այս գործողի շահանությունը, քանի որ ինքը նստում է աթորներում, ժողովրդին պատկանող գրասենյակում, ինքը պիտի պատասխանատվություն ստանցնի, թե ազգային համաձայնության ծրագրի, այսինքն նոր ընտրությունների միջոցով այբ բեն արդակախտի դեմ գործում քայլեր կատարելուց եւ ոչ թե մեղադրելով ժողովրդին կամ ինձ կամ մեկ ուրիշին, ես իմ բաժին մեղքը կվերցնեմ, բայց առաջի հերթին նրանք են, ովքեր այս կան դարի այդ շահի փախման մեջ ապրելով, իրենք են, որը պետք է պատասխանատվություն գրեն։ Եվ ինչպես գիտեք, այդ պատասխանատվությունը իրենք գրում են թե ներքին քաղաքականության մեջ, ժողովրդի ձայնը, ընդրությունը գողանալով, բայց դա նաև իր արձականքը ունի արտաքին հարաբերություններում, որտեղ նույնպես սպասվում են մեծ մարդահրավերներ Հայաստանի եւ հայ ժողովրդի համար։ Ուղղակի հետահայաց նայելով գործընթացին, հա, եւ նախընտրական եւ հետընտրական գործընթացներում իրավացիորեն նշում եք, որ կոնսոլիդացիա գոնե օպոզիցիոն ուժերի տեղի չունեցավ, հա, եւ նշում եք նաեւ ձեր մեղքի բաժինը եւ ամեն մեկն իր ամեն մեկին իրեն չափը, հա։ Հիմա փաստորեն այդ նոր կարգախոսը, որ ապրիլի 9-ից սկսել է նոր Հայաստան, որով ըստ էության փորձում եք նաեւ բացել եւ առաջարկել այլ քաղաքական խաղացողներին ներգրավել, նույնիսկ այսպիսի ճգնաժամային իրավիճակում, որ ընդդիմությունն էսօր Հայաստանում ունի, ինձ թվում է ոչ մեկ չի վիճարկի, որ ճգնաժամային է իրավիճակը, նաև ընդդիմադիր դաշտում, հա, կարծես թե այդտեղ գործընթաց չկա։ Այ ի՞նչ եք կարծում, ինչ որոնք են այն ձևերը, մեխանիզմները, չգիտեմ, ռետորաբանությունը, խոսելու կերպը, որով հնարավոր կլինի, օրինակ հենց ձեր առաջարկած կամ որևէ մեկ այլ առաջարկածի շուրջ համախմբել, կոնսոլիդացվել եւ ինչ որ կերպ առաջ։ Մեր նորակույն հանրապետության, ասես պատմության ընթացքում հիմնական նախագահական ընդդրություններն են, որոնք եղել են այդ ասես միջոցները, եղանակները, որի միջոցով քաղաքացիները աշխուժացել են եւ մասնակցել են։ Հիմա հարցն է, թե ինչպես անել, ինչպես բանաձևել մեր սոցիալական, տնտեսական, բարոյական, քաղաքական խնդիրները այնպես եւ այդ ուժգնությամբ եւ ասես համալիր մոդեցմամբ, որը թույլ կտա, որ մինչև հաջորդ ընդրական շրջանը, որ ես կարծում եմ, որ արդահերթ է լինելու,
իմիգրանտ եւ քաղաքական քաղաքացիական նոր օրագարկ ձևավորենք։ Ես գոչ եմ արել, որ այդ նոր Հայաստան շարժումը նախաձեռնվի, դա իմ հեղինակային իրավունքը չէ, ինքը մի սուարյուն կստանա, շարունակություն կունենա, հաջողության կհասնի, եթե քաղաքացիական գոչվող հասարակությունը եւ քաղաքական դասական ուժերը հին եւ նոր հաղթահարեն սեփական ինքնակարևորումը, ամեն մեկը մարգարել լինելու կամ միակ բյուրեղյան լինելու այդ ինքնախապեյությունը, եւ հասկանան, որ ոչ թե մեխանիկորեն, այլ բովանդակային թեմատիկ քաղաքացիական նախաձեռնության շարժում ստեղծվի, որը ընդգրկում է քաղաքացուն, քաղաքական ուժին, քաղաքացիական խմբին, ոչ կառավարական կազմակերպության եւ այլն։ Ես կարծում եմ, որ արհեստական անդունդ կա, ինչպես ասացի դասախոսության կամ ելույթի ժամանակ, մի գոմից քաղաքացիական հասարակությունը, որ չի ուզում խառնվել քաղաքական գեղդոտ խաղերին, եւ քաղաքական գուսակցությունները, ովքեր դակնաբի մեջ ենք միասին, եւ որոնք էաբես չենք ձևավորել քաղաքացիներին հուզող ամբողջական համակարգը, մեկը առանց մյուսին անհնար է, եւ արդեն սա հայկական առեղծվածն է էվոլյուցիայի եւ ռևոլյուցիայի միջնագայքում, խաչմերուկում, կա այլ բանաձևը։ Հնարավոր է, որ այդ քաղաքական քաղաքացիական օրագարկը մենք ստեղծենք միասին, ոչ թե մեխանիկորեն միասին գալով, որտեղ ժողովուրդը այդ միացումը բահանջում է, ես իմ մաշկի վրա զգում եմ այդ բահանջը, այլ ըստ էության փոխանցելով քաղաքացիներին այդ ինքնավստահությունը, որ այս մարդիկ ամեն մեկը իր ինքնասիրությամբ, իր դեղով միասին են եկել երկիր փոխելու համար։ Փետրվար 18-ին մեր ժողովրդի գերակշիռ մեծամասնի քվեարկեց փոփոխության համար, դեսնելով միասնական ժողովրդի այլընտրանք, այսինքն իր մեջ տեսավ այդ այլընտրանքը։ Ես գրգնում եմ, որ թուլությունը մեր եղավ այն, որ դա գազմագերպչական ներուժի չվերածվեց, բայց ես կարծում եմ, որ դա մի օրվա կամ անգամ 40 օրվա խնդիր չէ, դա կարող է 400 օր դեպի, բայց անպայման դա լինելու է, եւ ես կարծում եմ, որ սա այն փուլն է, որ հիմա ամեն մեկը փորձարարական վիճ, մեկը առանցին է փորձում անել, մի քանիսը միասին, գուսակցությունները վերաձևավորվում են, ասես ինչպես ասեմ, խմորման շրջան է ապրում։ Չեմ կարծում շատ երկար կդրվի այդ խմորումը, նոր Հայաստանի ի վերջո լինի ճակատ, թե շարժում, թե հովանի, թե իրականություն, ես կարծում եմ, որ սա արդեն վեր էր Ռաֆի Հովանեսյանի անգամ հետընդրական նախաձեռնությունից։ Ես գիտեմ, որ ժողովուրդը ընտրել է այլ նախագահ, եւ Սերժ Սարգսյանը պետք է գիտակցի, որ այդպես եղել է։ Ես ինքս իմ բնավորություն այնպես չէ, որ ես նստեմ, ինչ որ ցանկս, ինչ որ նվիրեմ աթորի նկատմամբ երազներ դածելուց, բայց ես նաեւ հանցնարու եմ այնքանով, որքան պատասխանատու եմ այդ մեր համակարգաստերի արչեվ, այս պայքարը շարունակելու եւ պատրաստելու նոր սերունդը, եթե դա է լուծումը հաջորդ ընդրափուլի համար։ Տեսեք, պարոն Հովանեսյան, այսօր դուք ելույթ եք ունենում անգլերենով, եւ ես միշտ եմ այդ քանի անգամ տարբեր իրավիճակներում ձեզ տեսնելով, անգլերենով ձեր ելույթը հնչում է շատ ավելի, այսպես ինչպես ասեմ, ընկալվում են շատ ավելի թիրախավորված եւ կետարկետ։ Չնայած շատ լավ հայերենին որ ունեք, հայաստանյան կոնտեքստում շատ հաճախ, այ հիմա որ դուք ասում եք Սերժ Սարգսյանը գիտի, որ ընտրվել է այլ նախագահ, հա, հիմնական մեղանդրակներից մեկը, որ հնչում էր ընդդիմադիր այլ ճամբարներից, այդ էր, որ ինչի՞ չի ասում ես եմ, ինչի՞ չի ասում ես քեզ չեմ ճանաչում, խոսելու ոչի խնդիր է միայն, թե գիտակցված եւ միտումնավոր այլ մակարդակի տանել է քննարկումը։ Չէ, այսինքն բարձը, որ իմ առողջանությունը մի քիչ տարբերվում է, ես արհեստականորեն եթե գիտակցաբար չեմ փոխում իմ ակցենտը, ես գամ ինչ որ գամ, թե մինչև ընդրություն եւ դրանից հետո քիչ տարբերություն կա միջընդրական ռաֆու եւ հետընդրական ռաֆու միջեւ, կան նկատողություն, որ ավելի կոնկրետ պիտի խոսեմ զադնիով, հետո որ խոսես այդպես օդար բարերես օգտագործում էլի գնահատության արժանանում ես, բայց ես կարծում եմ, որ բավական շոշափելի, մատչելի եւ կոնկրետ խոսել ենք, ես ասել եմ բազմաթիվ անգամներ, որ ես չեմ ճանաչում դեֆակտո այս նախագահության եւ բարոն Սարգսյանին, ես համարում եմ, որ իրենք գողացել են ընդրությունը, եւ համարում եմ, որ մենք լուծում պետք ունենք, անգամ այդ գիտակցման հանդերձ ես իմ լուծման առաջարկները տվել եմ
նախագահական նորընտրություններ կամ նվազագույնը իշխանության գիսում ժողովրդի հետ խորհրդարանական նորընտրությունների զուգակցմամբ եւ այլն։ Դրա համար կոնկրետության կամ անգամ մատուցման խնդիր չեմ գարձում գա, ես փորձեմ ավելի բարձունակ եւ այսպես բարձ դարձնել իմ մատուցումը, բայց ես կարծում եմ, որ այդ տեսակետից դարբերություն չկա։ Հիմնական բանը, որ ես կարծում եմ, որ մենք մեր առջև ունենք, այն է, որ հայ ժողովուրդը իր իրավունքի դերը դառնա, որտեվ այդ իրավունքի հարկումը ուղղակի գաբ ունի իր սոցիալական վիճակի, իր դնդեսական հերանգարի, արդակախտը կանգնեցնելու եւ այլ, ասես, մարդահրավերների հետ։ Ի վերջո, այո, ես եթե ուզենայի, կասեի, որ ես եմ նախակահը, ժողովուրդը ինձ է ընտրել։ Իմ դա ասելը դա չի փոխում այդ իրականությունը, որ հենց այդպես էլ եղել է։ Եվ այսօր այդ հասարակության ժամանակ ուղղակի ոչ թե խորացնելու այդ հարցը, այլ ասելու եմ, որ դուք որ ընդրված ես եմ։ Բայց դա չի նշանակում, որ ես պիտի իմ համակարգացների անվտանգությունը, գյանքը վտանգի տակ դնեմ, որ գնամ արգաձախնդիր քայլերի, որ մենք ունենանք տասնյակ կամ հարյուրավոր թաղումներ եւ ազգային նոր ողբերգություն։ Պարզապես ես ասում եմ, որ Սերժ Սարգսյանը հիմա հնարավորություն ունի քայլեր գադարել ըստ էության համաբարփակ ծրագրային, որը թույլ կտա, որ այդ ջարդված վստահությունը, այդ գողացված իրավունքը վերականգնվի։ Իսկ ես չեմ, որ իր փոխարեն դա պիտի անեմ։ Ես Նոր Հայաստանի շարժման կամ նախաձեռնության միջոցով իմ մասնակցությունը կբերեմ, բայց ես պատրաստ չեմ հիմա նստել իրեն ինչ-որ նեղություն տալ, ասել, որ դուք նախակա չեք, ես դուք ինքը դեֆակտո նախական է, ես եմ փետրվար 18-ին ընդդրվեցի ժողովրդի կողմից, եւ հիմա ժողովուրդը ինքը պիտի որոշի, որ թե այս պայքարի շարունակությունը ինչ է լինելու։ Եվ ես նույնիսկ քեզ կարող եմ հարցնել, թե քո գարձիկով այս հետընդրական շրջանի ուժերը եւ թույլ գոմերը որոնք էին, ապրիլի 9-ին ինչ պետք է լիներ։ Մեկ գոմը սպասում է, որ մենք գրոհեինք արյուն թափ վեր, որպես ժողովրդավարական աբակայի հասնելու միջոց, մյուսը գարձում էր, որ մենք պիտի նստեինք հրաբարագում օր ու գիշեր եւ մեր իշխանությունը հրճագեինք այնտեղ։ Ես հա գիտեմ ինչ է նշանակում 21 օր նստել հրաբարագում եւ կասկածում եմ, թե քանի հոգի հետ է դիմանալ։ Երրորդը ուզում էր, որ իր անունը հնչեր որպես վարչապետ կամ որպես կառավարիչ։ Գուցե ասես, որ ամեն մեկ իր ակնկալիքը ուներ։ Վերջին հաշվով զորակցությունը մեր երկրում, այս մեր շարժման եւ իմ նկատմամբ կարծում եմ, որ ուժի մեջ է գա մի փոքր ցավ, հուսախապություն, բայց ընդհանուր առմամբ մարշրուտկայից մինչև թատրոն, փողոցը քայլելիս, հիմնարկներ այցելելիս, այսինքն ամենդեղ իմ գարձիկով այդ զորակցությունը գա։ Մենք միտինգային ընդրազանգված չունենք, մենք սովորական հայաստանցիների, քաղաքացիների, գյուղացիների ընդրությունը քվեարկությունը վայելեցինք, սովորական մարդիկ, որոնք ուզում են փոփոխություն, եւ այնպես չէ, որ այդ մարդիկ դարաբում են անհադի պաշտամունքով, ռաֆի նկատմամբ չկան, եւ մեր դարբերությունը հենց դա է, մեր միտինգավոր ժողովուրդ չէ, եւ նույն այդ օրը, այդ ճակատագրական օրը, որի հետ շատերը հույս կապեցին, հետո մի փոքր հիասթափություն, այդտեղ մեր ժողովրդի մի քանի դոկոսն էին սոսկ հավաքված։ Բայց այդ հույսերի ավելացման մեջ նաև դերակատարությունը կար, չէ՞, պարոն Հովանիսյան։ Ապրիլի 9-ը դառնում էր կենտրոնական նաև այն պատճառով, որ դուք գործողությունների մասին խոսում էիք նախապես, այնպես չի, որ մարդիկ ուղղակի իրենք իրancsով որոշեցին։ Քո գործիկով ինչ պիտի անենք, որ չարեցին։ Չէ, ես ինքս այնտեղ եմ եղել, եկել եմ այստեղից այնտեղ, որպեսզի լինեմ, որ ես ինքս էլ եմ կողմնակից այդ իրավիճակում բախումը կանխելուն։ Ես այդ մասին չեմ խոսում, հա։ Ես ընդհանրապես ուզում եմ ասել, որ օբյեկտիվորեն էլ էր ձևավորվել որոշակի սպասելիքներ, որի արդյունքում հիասթափություններ ան, այս մասին էի ուզում ասել։ Եվ մի կոնկրետ հարց, հա, քանիցս մինչև նախագահականություն կաս մեգոր սայն վերջին ընտրություններն է, ես այլևս չեմ մասնակցելու։ Հիմա քաղաքականությունը այդպես բան է, չէ՞, շատ տարբեր կարող լինել։ Առաջիկայում օրինակ, եթե թեկուս նույնիսկ 5 տարի հետո կամ եթե 5 տարի հետո չլինի, ավելի վաղ լինի տարբեր պատճառներով, դուք ձեզ չեք տեսնում քաղաքականությանը։ Ես ընդհանրապես իմ խոսքը հարկով մարդ եմ,
դա չի նշանակում որ մեկ-մեկ վերանայման չեմ ընդարգում իմ խոսքը եւ սա այն դեպքն է որ ես չբացարեմ եթե նման բանջ կա որ վերանայեմ այդ խոսքը եթե նման ոչ թե ազգովի խնդրելու այլ դրա արարգայական ինչ որ բանջ լինի միաժամանակ կարող եմ գրգնել իմ ցանկությունը որ մենք միասին աշխատենք երդասարտ նոր այլընտրանքի գերդման վրա։ Տեսնում եք այդպիսի այլընտրանք կոնկրետ։ Կոնկրետ բազմաթիվ այլընտրանքներ տեսնում եմ հենց քո 70-ից։ Շնորհակալություն, պարոն Հովեցյան։ Խնդրեմ։